Թիվ 10 հիմնական դպրոցի սաներն այսօր պարտավորեցնող առաքելություն կատարեցին։ Դպրոցի բակում 14 դասարաններ իրենց դասակների հետ միասին տնկեցին 14-ից ավելի բերքատու ծառեր։ Միջոցառումը նախաձեռնել էր դպրոցի տնօրինությունը, գաղափարը ողջունել ծնող խորհուրդն ու ծնողների հետ համատեղ որոշման արդյունքում գումարներ դրել ու ծառեր գնել։ Հաջորդաբար ծառատուն կազմակերպել և յուրաքանչյուր դասարանի անվանական ծառեր հատկացվել։ Ծառատունքն իրականացվեց, իսկ դպրոցի ծնողական խորհրդի նախագահ Նաիրա Արիստակեսյանը անդրադարձավ միջոցառման խորհրդանշական կողմին։ Հիմնական նպատակը երեխաներին սովորեցնել դասիրակել, պահպանել բնությունը։ Ծառները հիմնականում բերքատու ծառեր են, բոլորն էլ՝ ծիրանենի, սալոր, կերաս եւ այլ բոլոր բերքատու ծառները ունենք։ Այդպես գնել ենք։ Գնել ենք դասարանների չափով, ունենք դպրոցում 14 դասարան, յուրաքանչյուր դասարան գնել է 1 ծառատեսակ, դե պետք է պահպանեն, ջրեն ծառները, որպեսզի հետագա մի գեղեցիկոր ձեզ հրավիրենք, նկարահանենք վերքահավաք։ Ծառատունք դպրոցում առաջին անգամ չէր, որ իրականացվում էր։ Դպրոցի կազմակերպչական գծով ղեկավար Տաթևիկ Սախանյանը նշեց, որ դպրոցում տնկվել են դեկորատիվ ծառեր։ Այս անգամ որոշվել է տնկել բերքատու ծառեր, որոնք հետագայում աշակերտների կողմից կարժանանան հատուկ խնամքի։ Գեղեցիկ նախաձեռնություն է։ Փորձեցի նման ձևով երեխաներին ներքաշել։ Բնության պահպանության գեղեցիկ ձևով նրանք հասկանում են, հա, այս ձևով հասկանում են գեղեցիկը, գնահատում են գեղեցիկը եւ իհարկե նրանք ամենքը իրենց ծառները ժամանակի ընթացքում խնամելու են։ Ծառերը տնկեցին, ջրեցին ու տարբերանշաններ փակցվեցին։ Հիմա յուրաքանչյուր դասարան վստահեցնում է, կլինեն ուրախ, հոգատար ու իրենց դասարանի ծառի բերքն առաջինը կհավաքեն։